Թանգարանների գիշեր տոնական միջոցառմանն այս տարի միացավ նաև Մոսկվայի հայկական եկեղեցու Տապան թանգարանը։ Մոսկվաբնակ հայերի, ինչպես նաև օտարազգի այցելուների համար ողջ օրվա ընթացքում կազմակերպվել էին նկարների ցուցադրություններ, հանդիպումներ, վարպետաց դասեր, ֆիլմերի դիտումներ։ Ուրախ եմ եւ հպարտ, որ այդպիսի բան եք ձեռնարկել, որպեսզի այս օջախը, այս թանգարանը իսկապես դառնա շնչող մի վայր բոլոր հայերի համար եւ բոլոր հյուրերի համար, ովքեր ճանաչում են կամ չեն ճանաչում հայ արվեստը, հայ հոգևոր կյանքը։ Թանգարանների գիշեր միջոցառումը մեկնարկեց հայազգի նկարիչ Բորիս Օտարովի նկարների ցուցադրությամբ։ Բազմաժանր կտավներով ռուս հանրությանը քաչ հայտնի Բորիս Օտարովին հայերը թերևս քիչ գիտեն։ Նա ծնվել է 1916 թվականին Թբիլիսիում, 14 տարեկանում ընտանիքը տեղափոխվել է Մոսկվա։ Որպես սպա կռվել է երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին եւ բազմաթիվ շքանշանների արժանացել։ Իմ խորը համոզմամբ Օտարովը 20-րդ դարի ամենախորը բազմապովանդակ եւ լավագույն նկարիչն է, որն աշխատել է ամենատարբեր նյութերով՝ գուաշ, ածուխ, յուղաներ, ակվարել։ Տեսեք հրաշալի պեյզաժի կողքին հրաշալի դիմանկար է։ Բորիս Օտարովի հետ կապված ջերմ հիշողություններով կիսվեցին մի շարք նկարիչներ, գրողներ ու արվեստագետներ։ Նրանց խոսքով Օտարովը 20-րդ դարի գեղանկարչական ասպարեզում նորարար է։ Նկարչական ավանդույթներին հարազատ մնալով նոր ճանապարհներ է բացել գեղանկարչության զարգացման համար։ Երեկոն վարում էր Բորիս Օտարովի աշակերտուհին, նկարչուհի Նինա Գաբրիելյանը։ Տապան թանգարանի բոլոր սրահներում էր աշխորժություն տիրում։ Հայաստանից ժամանած Անատոլի Ավետյանը հանդիսատեսին ներկայացրեց խորագրական ու նկարչական աշխատանքների գաղտնիքները։ Վարպետը պատմեց, որ աշխատում է տարբեր նյութերով՝ պղինձ, բնական քարեր, թիթեղ, ներկեր։ Նույն սրահում գոբելենի վարպետաց դասեր են ընթանում։ Թանգարանային անցուդարձը զարդարում են հայորդաց տանսաները ազգային երգերի կատարումներով։ Գիշերային գողտրիկ ժամանցը շարունակվեց հիշողություններ Սայաթ Նովայի մասին ֆիլմի ցուցադրումով։ Ռեժիսոր Լևոն Գրիգորյանը, որը ժամանակին եղել է Սերգեյ Փարաջանովի օգնականը, պատմեց, որ ցուցադրվող կադրերը նրան գույնը ֆիլմից են։ Ժամանակին, երբ ֆիլմը գրաքննադատները մկրատել են, հրաշքով պահպանված կադրերը նա մոնտաժել է որպես ֆիլմ եւ վերնագրել հիշողություններ Սայաթ Նովայի մասին։ Ցարյա Что ждёт их на пути этой золотой дворцовой любви? Бьёт в барабан демон страсти. Թանգարանային գիշերը շարունակվեց սրբազան մասունքների ցուցադրությամբ։ Ալվարդ Նազարյան, Գագիկ Խոդիկյան, Սուրեն Սաֆարյան, Եկեղեցական կյանք, Մոսկվա։